Հայ ազգային կոնգրեսը չունի մտավախություն, որ անցողիկ շեմը չհաղթահարի, իսկ եթե անցողիկ շեմը չեք հաղթահարում, ստացվում է ձայների փոշիացում։ Հիմա այս մեր ժողովուրդը չի տեսնում սա։ Հիմա պետք չէ 5 հոգով հայտնվել պարլամենտում, հիմա պետք է վերցնել իշխանություն։ Մեզ երբեմն կպտում են շատ գայթակղություն, ուզում ես հենց պատասխանից, որ պորտները տեղը դնես։ 2021-ին ձեզ ձեր այդ պարվածքը 2021-ին էյֆորիան ուրիշ միջավայր էր, որևէ մեկ այս իմ ասած թվերին միած տուրակետով չի կարող հետս վիճաբանել, ով ուզում է լինել։ Ուզում են, հասկանում եք, ժողովուրդը ուզում է փոփոխություն։ Այդ ակնհայտ է։ Բարի երեկո հարգելի հետևորդներ, Արմաթ մեդիայի եթերում հարցազրույցն է, զրուցակիցս այսօր Հայ ազգային կոնգրես կուսակցության փոխնախագահ Արամ Մանուկյանն է։ Բարի երեկո, պարոն Մանուկյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Մանուկյան, քարոզարշավի 14-րդ օրն է, 28 օրից 14-ը անցավ եւ հետաքրքիր է հակի գործերն ինչպես են։ Երբ գնում եք մարզեր, երբ շփվում եք ուղիղ քաղաքացիների հետ, նրանք կոնկրետ ձեր ուժից ինչ են ուզում։ Մենք մի քիչ ուշ սկսեցինք, մի 2 օր կորցրեցինք, բայց հիմա թափ ենք հավաքում, արդեն եղել ենք Աբովյանում, Բյուրեղավանում, Արմավիրում, Էջմիածնում, վաղը գնում ենք Գյումրի, հետո հարավ, պտտվում ենք, ճանաչում են, բնականաբար ճանաչում են, բուկլետներ ենք բաժանում, այսպես ասեմ, ես երեք բաժանել եմ մի 100 հատ, մի հոգի մերժեց, ճանաչում են բոլոր դեպքերում, մեզ ընդունում են որպես լուրջ ուժ, չդավաճանող ուժ, մտավորական ուժ, այդպես շատ մի մեծ ոգևորություն ընդհանրապես չկա, ոչ թե մեր նկատմամբ, այլ բոլորի նկատմամբ, անտարբերությունը գերիշխում է, շատ-շատերը գիտեք, ոնց այդ գյուղերում էլ երկար պտտվեցի, շատ հետաքրքիր իրավիճակ է։ Մի մասը ընդհանրապես ասում է, որ չի մասնակցել, բայց մի մասը ասում է մասնակցելու է, բայց վախենում է կարծիք հայտնել։ Ինչու՞։ Չգիտեմ, շատ եմ քննարկել ընկերներից հետ, մի մասը ասում են, միգուցե ամաչում են, որ ասեն, որ կարող է իրանք Նիկոլային քվեարկելու, ամաչում են դրա մասին ասել, իսկ մի մասն էլ, որոնք ավելի շատ են, ասում են, որ այս ընտրություններում անակնկալներ սպասեք։ Այսինքն իրենք չեն ասում, որ Նիկոլի դեմ են լինելու, բայց գալու են եւ քվեարկելու են։ Ուղղակի դրբիտակ չունելու համար, թիրախ չդառնալու համար չեն ասում։ Եվ գյուղերում այդպես շատ բան տեսա, ասենք սկզբի 10 րոպե նոր խոսում ես, չեզոքա, ձայն չի անում, վախենում է, նոր եթե համոզված է, որ իր կարծիքը իրան չի վնասի, ինքը արդեն։ Այնպես որ գյուղերում իմ ընդհանուր տպավորությունը, այն որ քաղաքում ինքը պարտվելու է, Նիկոլ Փաշինյանի Երևանում պարտվելու է, եւ նաեւ մերձակա քաղաքներում ես իմ տպավորություններն եմ ասում, իսկ իմ աչքը փորձառու է։ Շատ 35 տարի ես բանով անցել եմ, որքան հեռանում ես, այնքան իր ձայները կարող է շատանան, բայց ասենք կից մասերում Աբովյան, Հրազդան, Չարենցավան, Արմավիր, Էջմիածին կարող է ձայներ ունենա, բայց քիչ։ Շրջաններում, հեռավոր շրջաններում ավելի շատ ուներ, բայց հիմա գնալով քչանում է։ Ինչ ասում եք, որքան հեռանում է, այնքան Փաշինյանի ձայներն ավելանում են, ինչի հաշվի։ Իր հարաբերակցությունը ավելանում է, ասեմ ինչն է աշխատել, ասֆալտն է, մի քիչ աշխատել, ասֆալտահաճո բանել ունենք, մասսա ունենք, դա է իրականությունը, որոշ չափով աշխատել է այս թոշակների ավելացումը, ոչ բոլորի մոտ, թոշակառուներ եմ հանդիպել, որոնք ասել են դրանով ես չեմ խաբի, բայց ազդել է։ Այսինքն որոշ գործոններ կան, որ աշխատել են իր օգտին, բայց ակնհայտ այս իր, ոնց ասեմ, գժությունները, անհավասարակշիռ դիրքորոշումները, ապացույցները, որ ինքը դեպի Ադրբեջան է տանում, դրանք ակնհայտ իր ձայները քչացնում են։ Տեսեք, պարոն Մանուկյան, կա կարծիք, որ Նիկոլ Փաշինյանը հենց այնպես չի գոռում, սպառնում, դուք անվանում եք դա գժություններ, Փաշինյանը այդ կերպ լցնում է օրակարգ, որպեսզի ողջ մեդիան տվյալ օրը խոսի իր արած ձեր ասած գժությունների մասին եւ առհասարակ բովանդակային քննարկումը ստվերվի։ Հա, ճիշտ է, դա կա եւ որոշ մարդկանց վրա դա աշխատում է։
Բայց դե հիմա մեր հասարակության մեջ որ մասն է դա, մենք էլ աշխատում ենք գրագետ մասսայի վրա, օրինակ ես հիմա հայտարարում, որ նա իր ծրագրերի մասը, իր ինչ որ բան տպել է, ոչ adekvat ծրագիր էր տպել եկեղեցու բաներն, բայց իր ելույթների մեջ դուք տեսել եք ծրագրային մոտեցում եւ կոնցեպտը, որ ես Հայաստանի ղեկավարն եմ, որի օրոք պատերազմ չի լինելու այսուհետ։ Իհարկե 3 պատերազմ բերած մարդն է դա ասում, բայց ասում է, որ պատերազմ չի։ Որը հիմա շատ հեշտ է ջարդում, անգամ գյուղերում արդեն դա գիտեն, սկզբից դա աշխատում էր վերելը, բայց որ իմացան, որ պայմաններ կա Ալիևի կողմից դրած այդ փախստականների հարցն, անկլավների վերադարձնա, ցեղասպանության ուրացումն, հռչակագրի հանելն, կոնկրետ պայման, որ եթե չանես այդ ստորագրությունը չլինի, բոլորը հիմա հասկանում են, որ այսպես կարթից կախված է, Ալիևի կարթից կախված է մեր վարչապետը, եւ դա հասկանում են ժողովուրդը։ Իհարկե, ես ասում եմ, ցանկալի կներ 100%-ով մերժենք, լա մի բան էլ ավել, մերժելուց հետո էլ այդ մարդը դատի առաջ կանգներ այդ իր արած ավիրացությունների համար, բայց ես 15 օրն էլ վստահ եմ, աշխատելու է ի վնաս իրեն, այդ իր անհավասարակշիռ, աննորմալ բաների հետ կապված, այսօր նաև լուրջ արկածներ սպասում մեր գլխին եւ ԵԱՏՄ 28-29-ի բանի ժողովին, երբ որ ռուսները հստակ արդեն շատ հստակ 2-3 անձի միջոցով հայտարարեցին, որ դու քո կողմնորոշում պետք է հրապարակես մինչև 28-29, մինչև Աստանայի նիստը, կամ մնում ես Եվրասիական տնտեսական ուղղում, կամ էլ գնում ես գնա Եվրոմիություն իմանանք։ Երկու հարսանիք միասին չես կարող 5 տարի շարունակ Փաշինյանը երկու հարսանիքում համատեղ ապարում է։ Չէ, հիմա այն հայտարարությունը, որ Միրզոյանը արել էր, որ մենք կհայտարարենք Եվրոմիություն գնալու մասին այն ժամանակ, երբ որ դուրս գանք, հիմա իրանք էլ ասում են այդպես չի լինի։ Դու կամ պետք է կողմնորոշվես գնում ես այնտեղ, կամ մնում ես, որոշումը քոնն է։ Գնա, եթե ուզում ես, մնա, եթե մնում ես, եւ բան, մի ժամկետ է դրած, իրենք ուզում են ուղղակի իրենց դիրքորոշումը իմանալ, այդ առումով հստակությունը ոնց որ կարևոր է եւ հիմա չգիտեմ, թե ինչ դիրքորոշում է ունենալու, այն էլ այն դեպքում, երբ հիմա արևելյան բլոկ աշխարհաքաղաքական Չինաստան, Հնդկաստան, Իրան, Ռուսաստան թափ են հավաքում։ Միացյալ Նահանգները խնդիրների մեջ են Իրանի հետ, Եվրոմիության հետ, եւ այս առումով մեր շահագրգռվածությունների մեջ պետք է շատ ակտիվ լիներ արևելքի հետ բարիդրացիական հարաբերություններ պահելը, չմերժելով անշուշտ արևմուտքը, բալանսավորված, հավասարակշռված քաղաքականությունը, բայց մեր խնդրը այդ բանը չի անում, գնում է ծայրահեղ կոպիտ անտաշ քայլերի, որը կարող է մեզ համար թանկ արժենալ, դա ժողովուրդը հասկանում է։ Ժողովուրդը հասկանում է եւ վստահ եմ այն մասսան, որը ասում են, որ չի ասում թե ինչի անելու, գնալու է դեմը քվեարկելու։ Դուք ասում եք գյուղերում Փաշինյանի փռած ասֆալտն աշխատել է, ընտրություններից 3 ամիս առաջ բարձրացված 10,000 դրամ թոշակն աշխատել է, արդյոք աշխատել է նաև այդ 300 դպրոց վերանորոգելու թեզը 300 դպրոց 500 մանկապարտեզ։ Նախ այդ 300 թիվը բլեֆ է, դեկտեմբերին, անցած տարվա դեկտեմբերին, որ 300-ը պետք է ավարտված լիներ, կամ հիմնավերանորոգած, կամ ավարտված, 60-ն են ավարտել։ 300 խոստացել են, 60-ը ավարտել են։ Կարող է մինչև հիմա մի քիչ ավելացած լինի, բայց ակնհայտ է, որ այդ թիվը 1/3-ին էլ չի մոտենում իրենց խոստումներին, բլեֆ է։ Պարզ հայտարարում են, բլեֆ է այդ 300-ը եւ 500-ը։ Իրականությունը լրիվ ուրիշ տեղ է։ Եվ այս իրանց դիմակ ես պատռել եմ ու դիմել եմ բոլոր կուսակցություններին այս դաշտում իրան քննադատեն, ջարդեն, ինքը կայացրել է եւ իրականացնում է հիմա մի որոշում, ըստ որի 229 դպրոց պետք է փակվեն։ Ես ձեզ ասում եմ, պաշտոնական այդ հրամանագրի արդյունքում գոյացած թվերը 229 դպրոցից 55-ը սահմանամերձ գյուղերի դպրոցներ են։ 229 դպրոցից 215-ը այդ գյուղի միակ դպրոցն են։ Այսինքն 215 գյուղ, որը հիմա ունի դպրոց, սեպտեմբերի 1-ին չի ունենալու դպրոց։ Եվ որևէ մեկ այս իմ ասած թվերին միած տուրակետով չի կարող հետս վիճաբանել, ով ուզում է լինել։ Ուրեմն Սյունիքի մարզում փակվում է 48 դպրոց։ Դա նշանակում է 48
դրանցից 45-ը միակ գյուղի դպրոցներն են։ Շիրակի մարզում 48 դպրոց, Լոռու մարզում 47 դպրոց։ Այդ 229 դպրոցներից 55 ասեցի սահմանամերձ գյուղեր են, 141-ը լեռնային գյուղեր են։ Դա նշանակում է ձմեռը պրոբլեմ է լինելու, այնտեղ ուրիշ դպրոց ստանելու։ 41-ը տարօրինակ է, բայց բարձր լեռնային գյուղեր են։ Բարձր լեռնային գյուղ նշանակում է 2000 մետրից ավել, երբ որ նոյեմբերից մինչև փետրվար այդ գյուղերը ուղղակի մեկուսանում են, փակվում են եւ հնարավոր չէ ավտոբուս աշխատի, երեխա տանի, երեխա բերի, այսինքն դպրոցները լրիվ ձախողվելու են, փակվելու են եւ իրենք իրենց ներսում եթե ինչ-որ բան կարողանում են անել, անում են։ Փակելու նպատակը ո՞րն է։ Իրենց նպատակը 300,000 ադրբեջանցու վերաբնակեցումը Հայաստան դպրոց փակելու հետ կապ կա։ Բոլոր դրա մասին խոսում, որովհետեւ հիմա տեսեք, Սյունիքի այդ փակվող դպրոցներից 27-ը սահմանամերձ է։ Սյունիքում 27 սահմանամերձ գյուղի դպրոց փակվում է։ Դա նշանակում է այդ գյուղերը փակվելու են, որովհետև երիտասարդները, որ կապված են մնում գյուղին, իրանց երեխեքին դպրոց տանելու միակ պատճառն է, ուրիշ բան չունեն։ Հիմա էլ են արտագաղթում, բայց հենց որ դպրոցը փակվեց, ես հանդիպել եմ ծնողների ու ուսուցիչների, որ արդեն ասում են տուն էին փնտրում դուրս գալ։ Ուրեմն ձեր ասացի հետ կապված, Ամասիայում կա 26 գյուղ։ 26 գյուղում այս չարաբաստիկ օրենքը եթե անում են իրականացնում են, մնալու է 4 դպրոց։ Պատկերացնում եք 26 գյուղ իրարից հեռու, լեռնային եւ բարձր լեռնային, մնալու է 4 դպրոց։ Բոլոր Թուրքիայի սահմանի գյուղերն են, կպած են սահմանին։ Եվ ինչն է տարօրինակը։ Իրենք ասում են փող են խնայում եւ աշակերտներին տանելու են այդ ձեր ասած կառուցված լավ դպրոցներ, որը կարա 13 կիլոմետր հեռու լինի։ Այսինքն 6 տարեկան աղջնակին 13 կիլոմետր պիտի տանեն այդ ծներով, հետո սպասեն մեծեր ավարտեն, նույն ավտոբուսը հետ գա, ընդ որում այդ ավտոբուս պետք է որ սպասարկի 5, 6, 7 գյուղի։ Անհնար բան է, ֆասյուկի է։ Այդ բոլորի տարեկան բյուջեն կանչեք իրանցից որևէ մեկին եւ այս հարցերը տվեք։ Ասեք ճիշտ է, որ պարոն Մանուկյանը ասել է, այդ գյուղերի 229 դպրոցի բյուջեն մեկ տարվա կազմում է 7 միլիարդ դրամ։ 229 դպրոցի մեկ տարվա ամբողջ բյուջեն շենքի պահպանություն, ուսուցիչներ, պահակ, ջեռուցում եւ այլն եւ այլն։ 7 միլիարդ դրամ։ 7 միլիարդ դրամ, որը մոտավորապես անում է, ասենք 18-20 միլիոն դոլար։ Պարոն Մանուկյան, 8 միլիարդ դրամ 2025 թվին Փաշինյանը տվել է պարգևավճար։ Պարգևավճար, շատ ճիշտ է, ես հենց գալիս եմ դրան, ուղիղ դային կարգի է, որը այս տարվա ընթացքում 26-ին 25-ի ավարտից այս կողմ ինքը տվել է պարգևավճար։ Այսինքն դպրոցները փակում են, գումարը խնայում են, տալիս են պարգևավճար։ Դու չես կարող ասես, որ այնտեղ գումարը բերում են այստեղ, բայց sense գումարը այստեղ ծախսում են, այնտեղ չեն ծախսում։ Դա այլանդակություն է, ուրիշ բառ չեմ կարող ասել։ Բայց դա դիտավորյալ է, հասկանում եք, բանը հոգացավ մարդը, մտահոգ մարդը, այսպես բան չեր անի, մտքով չեր ասնի։ Ինչով են մտածել, որ այդ 220 դպրոց փակում են եւ մտածում են ծածկադմփոցով, որ սա աղմուկ չի բարձրանա, այդ գյուղացիք չեն քվեարկելու։ Բոլոր ուսուցիչները, որոնց պաշտպանություն ես այսպես ասել եմ, որ ես մտա պարլամենտ, մենք գնում ենք պարլամենտ, գոնե այս խնդիրը լուծելու, չենք թողնելու այդ դպրոցը փակվելու, որովհետեւ դա ոչ թե կուսակցական խնդիր աղավնի, ոչ թե, չգիտեմ, ընտրությունների հետ կապված է, դա ազգային անվտանգության խնդիր է։ Այսինքն պետք է այդ մարդիկ մտածեն, որ եթե դպրոցը փակում են, գյուղը դատարկվում է, նպաստավոր պայման է, որ ադրբեջանցիները գան այդտեղ ապրեն։ Ամենակարճ ճանապարհն է ըստ էության։ Ապրեք, ուրիշ եզրակացություն չկա։ Ես հիմնավորեմ ձեր ասածը։ Ուրեմն այն տարածքները, որտեղ գյուղերը դպրոցը փակվում է, 2500 քառակուսի կիլոմետր է։ 2500 քառակուսի կիլոմետր լուրջ տարածք է։ Դա սահմանամերձ են տարածքն է, որը հետ է քաշվելու։ Եվ այդ սահմանը ես նայել եմ քարտեզով, ուրեմն բոլոր այդ փակվող գյուղերի սահմանի երկարությունը կազմում է 600 կիլոմետր։ Այսինքն եթե չարաբաստիկ օրենքը աշխատեց, այդ 230 դպրոց փակվեց, գյուղերը նահանջելու են։ Երեխա չի մնալու, կարող է մնալ մի 5, 6, 10 տատիկ պապիկներ, 5 տարի հետո, 10 տարի հետո մահանալու են, գյուղը պրծնելու է, ոչ մշակելու են հողեր, եւ դա կազմում է 600 կիլոմետր։ Այսինքն 600 կիլոմետր դեմոգրաֆիկ վակուում է առաջանում։
Սա նշանակում է դեմոգրաֆիկ վակուում, երբ մարդիկ իրենց տարածքից հետ են գալիս եւ սահմանը դիետ է քաշվում։ Դրանք են գյուղերն են, որոնք առաջին մոնիտոր անողներն են, թշնամի գալիս է, թե չէ, անասուն անցավ, թե չէ, կուտակումներ կան, թե չէ։ Այսինքն սրանով մենք ակնհայտ գյուղական դա ամեն գյուղական դպրոցի 5-րդն է, այսինքն ամեն 5-րդ դպրոցը փակվում է։ Ոչնչացնում է գյուղը։ Ոչնչացրել են մինչև այդ Երևան ուղարկելով Երևանի բոլոր տաքսիստները, որմնադիրները, չգիտեմ, գյուղի աշխատողներն են, գյուղը թողած գալիս են այստեղ։ Եվ այսպիսի տրագիկ բաներ ա սպասում, լուծումը կար, ես լուծումը առաջարկել եմ, հիմա էլ եմ առաջարկում, թող գան հերքեն իմ ասածը։ 21000 աշակերտ Ղարաբաղից եկավ Հայաստան, այս դեպորտացիայի արդյունք 21000։ Հայաստանում հիմա կա 20000 երեխա դպրոցի տարիքի։ Օֆիցիալ թիվ եմ ասում։ Կարող եք նայել եւ միջազգային բաներում հաշվետվություն եւ Հայաստանի վերստուգիչ պալատի հաշվետվություններում 25 թվի։ 20000 երեխա դպրոց չի հաճախում եւ այդ երեխուները գիտեն։ Այսինքն այդ երեխան Հայաստանում է, կարող է կով է պահում, կարող է խոտ է հնձում, կարող է, չգիտեմ, ավտո է լվանում Երևանում, բայց ինքը դպրոցահասակ երեխա եւ ասել է որ դպրոց չի գնում։ 21000 ունեին Ղարաբաղից եկած դպրոցական երեխա, 20000 էստեղ։ 40000 երեխա դպրոցահասակ Հայաստանում կա։ Եթե այս 40000-ից 5000-ը ամեն 8-րդը տեղափոխվեր իր ընտանիքով այդ գյուղերը, այս գյուղերը չէին դատարկվի, դպրոցները չէին փակվի։ Ուրիշ զարհուրելի թիվ ասեմ ձեզ։ Հայաստանի կադաստրում, ռեեստրում, ավելի շուտ բնակչության, մեր բնակչության թիվը։ Դրա մեջ կա 6-ից 19 տարեկան 111000 մարդ, որը դպրոցում գրանցված չի։ 111000 մարդ ռեեստրում, պաշտոնական թվերում ինքը համարվում է Հայաստանի բնակիչ։ Կարող է ինքը դրսում է, բայց ցուցակում է։ Եվ այդ մարդիկ դպրոցահասակ են։ Օրենքով մեր մոտ պարտադիր ուսուցումը պարտադիր է օրենքով։ Ծնողներ պետք է պատժվեն, դպրոցի տնօրենը պետք է պատժվեն, եթե իրենց տարածքում կա երեխա, որը դպրոց չի գնում։ 115000 ասացի։ 111000 մարդ ռեեստրում կա։ Դպրոց չի գնացել։ Դպրոցական տարիքի է, դպրոցում գրանցված։ Դրանցից են իմ ասած 20000-ն է հստակ, որ գիտեն որ երեխան էստեղ է, բայց դպրոց չի գնում։ Տեսեք, պարոն Մանուկյան, օրերս արտաքին գործերի նախարարը Արարատ Միրզոյանը ասաց, որ Հայաստանում կան ադրբեջանական տարածքներ, մեր վերահսկողության տակ են այդ տարածքները։ Այսօր հայտնի դարձավ, որ Google Map-ով այլևս Տիգրանաշեն հայերեն տարբերակով չես կարողանում տարածքը գտնել, ադրբեջանական քյարքի է նշված։ Եթե դրան էլ ավելացնում ենք Նիկոլ Փաշինյանի մեկ այլ ձևակերպում, որ Հայաստանի բնակչությունը երբեք 90%-ով հայկական չի եղել, թեև 98%-ը ըստ վիճակագրական թվերի հայ է Հայաստանում ապրողների, արդյոք դա չի նշանակում, որ իրենք հենց այդ 300,000 ադրբեջանցու թեզը այսպես կամած բերում են կյանքի կոչեն։ Հիմա անոնսում են տարբերակների, ինչ պետք է լինի։ Հիշում եք, առաջ էլ ասում էր Շուշիի բնակչությունը երբ է ամբողջական հայկական եղել, որ հետո Շուշին հանձնեցին։ Հիմա նույն մոդելն է գործարկվում։ Չեմ կարող ապացուցել ձեր ասածը։ Կուզեի որ կոնկրետ բաներ ունեն, բայց գոնե տեսել եմ հետեւյալը։ Սիսիանի բնակիչները ինձ ասում էին, որ լսել էի դրա մասին, որ ուղղաթիռով ինչ որ մարդիկ ադրբեջանցիներ եկել են, նայել են այդ տարածքները, գնացել են, այնտեղ փակվում է օրինակ մի հատ դպրոց 112 աշակերտանոց, խենթանալու ասում են, ինչի՞ էս փակում 112 հոգյանոց դպրոցը։ Մի 7 դպրոց գնացել են, որոնք 100-ից ավելի աշակերտ ունեն։ Չկա որևէ տրամաբանություն 100-ից ավել աշակերտ ունեցող դպրոցը ինչի է փակում։ Դա դպրոց է, կայացած դպրոց է, հասկանում եք։ Ընդ որում եթե այս տրամաբանությամբ գնանք, հələ իմ ասած թվերին հետևեք։ Հայաստանում կա 422, եթե չեմ սխալվում, 422 դպրոց, որոնք 100 աշակերտից պակաս ունեն։ Այսինքն եթե նույն հիմար լոգիկան օգտագործես, 400 դպրոց պետք է Հայաստանում փակես։ Եվ եթե փակելու ես, ինչի՞ ես առաջինը գնում սահմանամերձն ես փակում, բարձր լեռնայինն ես փակում։ Գնացի Չինարի գյուղ, ամենասահմանն է, չէ՞, մեր սահմանը 96 աշակերտ ունի։ Խոսում եմ տնօրենի հետ, խոսում եմ գյուղապետի հետ, խոսում եմ բնակիչների, ուսերը վեր քաշվեց, սպասում եմ, ինչի պետք է 3 կողմից ադրբեջանական անկլավի մեջ մտած գյուղը Չինարին,
փակվի։ Պետությունը ամեն ինչ պետք է անի, ամեն ինչ այդ ռազմավարական խնդիրը լուծելու, մարդուն սահմանի վրա պահելու։ Ախր այդ խնդիրը, որ ես ասում եմ, մենք լուծել ենք Լաչինում, այս դպրոցների հետ կապված աղավնի, Լաչինի մեր մարզպետի, այսպես ասած, Ալեքսան Հակոբյանի հետ հանդիպեցի, Ղարաբաղ կոմիտեի, ինքը մեր ցուցակի 7-րդ համարն է։ Ալեքսան Հակոբյանը ծաղկացրեց Բերձորը Լաչինը։ 52 դպրոցա բացել։ Որը Նիկոլ Փաշինյանը հանձնեց։ 52 դպրոց։ Պարոն Մանուկյան, Ջարբաջարում էլ 7 դպրոց բացվեց։ Ես օգնել եմ, գրականություն եմ տարել, երաժշտական գործիքներ եմ տարել, այցելում ենք, ամեն ինչ անում ենք, որ Լաչինը դարձավ եւ Բերձորը եւ Ջարբաջարը դարձավ բնակելի մաս։ Դուք ուր եք դատարկում ես լցնելու փոխարեն։ Վերընտրվելու դեպքում ինչ է սպասվում Հայաստանի տարածքին։ Հայաստանի տարածքին։ Ես օրերս լսում եմ նրա ելույթներն, ասում են, որ մենք արդեն 50 ունենք 50%-ը։ Ովքեր են ասում։ ԿՊԱ-ականները։ Մեր նպատակը, ասում է, սահմանադրական մեծամասնություն վերցնելն է։ Այս սցենարի դեպքում։ Դու էլ ասա։ Բայց դե հեգնում եք, բայց 21-ին ասեց եւ արեց։ Ոչ, հեգնում եմ, ես գիտեմ իրականությունը, այդպես չի։ Զզվանքը այս իշխանությունների նկատմամբ գագաթին է ասել, որ այս երկիրը բան չի, ամուլ մարդկանց հավաքատեղի չի։ Իրանք տեսնում են, որ Սյունիքը դատարկում է, Չինարին դատարկում է, Ամասյան դատարկում է, այդ ինչի է դատարկում։ Բանակը թուլանում, աջի է բանակը կրճատվում։ Սահմանապահ զորքերում կրակելու իրավունք ունեն։ Ինչու կրճատվեց։ Ինչու ազգային գվարդիա դարավ կրակելու իրավունք։ Անկլավները ինչի է տալիս։ Ով չգիտի, որ հիմա տրամաբանությունով գնանք, անկլավ տալ չի, դա հողի տարածք տալ չի։ Այդ հյուսիսի եւ հարավի անկլավների տալը նշանակում է Մեղրիի ճանապարհի վերահսկողություն տալ Ադրբեջանին, Հայաստանից Վրաստան գնացող մայրուղու վերահսկողությունը տալ Ադրբեջանին։ Սա ինքը ռազմավարական վնասներ է տալիս։ Դպրոցների փակվել ձեզ թվում է կրթական է, ամենևին, ֆինանսական է, ամենևին։ Ինքը ռազմավարական վնասներ է տալ։ Եվ հիմա ներող ձեր հարցը սկզբից որ ասեցիք, որ հայտարարել է 90%, հիմա էլ անցել է պատմական հիշողության վրա։ Մինչև հիմա ինքը շեշտը դնում էր, եթե հիշում եք, իրական Հայաստան, մոռանանք պատմությունը, սա է մեր երկիրը, այլևս մենք անկախ ենք, երբեք ավելի անկախ։ Հիմա այս թողելը սրանով չի բավարարում։ Անցել է պատմությանը։ Իր անխելք հալով արդեն պատմությունն է վերլուծում, որ պետականություն չենք ունեցել, որ մենք երկվոր ազգեր ենք լինում, բառացիորեն նույնը, ինչ որ ասում է Ալիևը։ Էլ բնագավառ չթողեց, որ չհարամի։ Հիմա այս մեր ժողովուրդը չի տեսնում սա։ Ու գնալու է քվեարկելու։ Տեսնում է։ Պատերազմից հետո չէր տեսնում։ Ես ժողովրդին ուղիղ հարց եմ տալիս։ Քո երկրում 230 դպրոց փակողին ձեռդ կկոտրվի կգնաս կքվեարկես։ Չեմ կարծում։ Չեմ կարծում։ Եթե քվեարկեց։ Դե ինչ ասեմ, եթե քվեարկեց, ես չեմ հավատում, որ կքվեարկի։ Ընդդիմության մեղքը չէ, եթե քվեարկեց։ Հավաքական ընդդիմության նկատի ունեմ։ Այն հավաքական ընդդիմության, որը չկարողացավ 2026 թվականի ընտրություններին գնալ միասնական մեծ ճակատով։ Ով էր այդ միասնականության կողմնակիցը, աշխատողը, մեզնից շատով տարապես դրա համար։ Ինչու չստացվեց։ Չստացվեց, հիմա եկեք դեռ չվերլուծենք, կա ասելիք, բայց չվերլուծենք ասեմ ինչի համար, որովհետև դեռ շանսը չի ավարտվել։ Կա խորհրդանում միավորվելու եւ Նիկոլից ազատվելու տարբերակ, շատ ռեալ տարբերակ, եւ ընդդիմադիր ուժերը հուսամ, որ կգումարվեն եւ այդ խնդիրը կլուծեն եւ ելնելով դրանից այս երրորդ չորրորդ հաղորդումն է կոչ եմ անում բոլոր ընդդիմադիրներին իրար չխփել, իրար չքննադատել։ Մեզ երբեմն կպտում են շատ գայթակղություն, ուզում ես հենց պատասխանես, որ պորտները տեղը դնես, բայց եկեք այս 15 օրը իրար չքննադատենք։ Մտնենք խորհրդարան այդ մի խնդիրը լուծենք, այնքան իրար քննադատելու ժամանակ ու նյութ կա։ Ընդդիմադիրներին 3 հատ կոչ եմ անում, էլի, ազնիվ, անմեղ, հայկական օրակարգի խնդիրներ եմ առաջարկում։ Նախ բոլոր միջոցները կիրառել բոլորին խնդրել գալ քվեարկության, որովհետև ակտիվ քվեարկության դեպքում Նիկոլի շանսերը քչանում է։ Շատ կարևոր է ակտիվ մասնակցությունը։ Բոլոր ընդդիմադիր ուժերը թող իմ նման ասեն գնացեք քվեարկեք ու ուզում եք քվեարկեք։ Ինչ կքվեարկեք, շնորհակալ եմ, բայց եթե ինչ չեք ուզում քվեարկեք, գնացեք որևէ ընդդիմադիրի քվեարկեք։ Այդ մեկ ակտիվություն, եկեք այս 15 օրը իրար չքննադատենք, շատ կարևոր է որ ժողովուրդը տեսնի, որ
ընդդիմություն կա, որ ուզում է Նիկոլից ազատվի, այդ դեպքում իր ակտիվությունը կշատանա։ Եվ մյուսը, որ համարեք ռազմավարական խնդիր, թող բոլոր կուսակցությունները վերցնեն մոնոպոլիան իրանց վրա, դպրոցները փակելու դեմ ակցիաներ անեն, գործողություններ անեն, որպեսզի դպրոցները, գիտեք ոնց է, այսօր ընդամենը այսօր վերջին զանգը պիտի հնչեր վերջին զանգը վերջին անգամ 229 դպրոցում։ Եթե սրա դեմ կռիվ չենք տալու, ներող կնենք, ինչի համար ենք կռիվ տալու։ Հայ ազգային կոնգրեսը չունի մտավախություն, որ անցողիկ շեմը չհաղթահարի, իսկ եթե անցողիկ շեմը չեք հաղթահարում, ստացվում է ձայների փոշիացում, այն էլ ընդդիմադիր հատվածի ձայների փոշիացում։ Չէ, չունենք այդ ձևի մտավախություն, որովհետև մեր ասելիքը ուրիշների հետ բացարձակ չի համընկնում։ Մեր պետականությունը, անկախությունը գովերքել է, այս ձևի խնդիրներ մատուցել, մենակ մենք ենք ասում։ Մենք ունենք էլեկտորատ, որ եթե հանկարծ մենք չլինենք ցուցակում, իրենք ուրիշին չեն գնալու։ Այսինքն այդքանով пассивանալու է մեր ընտրազանգված։ Մենք քարոզում ենք ակտիվություն բոլորի համար։ Սա մեծահոգություն է բոլոր ընդդիմադիրներին, բոլոր մարդկանց բերել ընտրության, որպեսզի Նիկոլից ազատվելը հեշտ լինի։ Ինչպես լուծել ձայների փոշիացման խնդիրը առհասարակ։ Մենք ունեցել ենք 21 թվի վատ օրինակը։ Որովհետև ասում եմ, մեր ասելիքը նույն բանն է, լուրջ է, մեր ծրագիրը շատ լուրջ է, մենք նույնիսկ AI-ին տվել ենք ուսումնասիրություններ եւ նաեւ փորձագետների ուսումնասիրություններ։ Մեր ծրագիրը առանց չափազանցության ամենալուրջ ծրագիրն է։ 19 կեսը չեն էլ ներկայացրել, եղածի մեջ ամենապրագմատիկ ծրագիրը, իրատեսական եւ հնարավորինս կատարվող ծրագիրը մեր ազգային կոնգրեսի ծրագիրն է։ Թիմի առումով, աղավնի, մեզնից լուրջ մարդ ներող կնեք, ես չեմ տեսնում ընտրություններին։ Լուրջը նկատի ունեմ մտահոգ, կոնկրետ ծրագրերով ներկայացվող, կենսագրությամբ ապահովված եւ այսօրվա թիմով եւ ճանաչելությամբ եւ երիտասարդներով շրջապատված եւ սոլիդությամբ հասկանում եք ինձ սպանեն, ես հայոյանք չեմ տա։ Ես այդ ծիկաները որ տալիս են չեմ անի, կհարգեմ իմ ժողովրդին, իմ ընտրողներին, յուրաքանչյուրին։ Դրա համար որ շրջաններ գնում եմ, բոլորը կամ գրկում են, կամ ուրախանում են, կամ ձեռքս բռնում են, չի եղել որևէ տեղ, որ ինձ դժկամությամբ ընտրի։ Բայց այդքանով հանդերձ 2021-ին ձեր այդ պարվածքը չօգնեց որացողի։ Ուրիշ միջավայր էր եւ մենք այսքան չէինք պատրաստված ու այսքան հետո 220 հիմա գոնե շատերը համոզվեցին, որ ինչ որ ասել ենք ճիշտ ենք ասել։ 21-ին այդպես չէր։ 21-ին մենք ասում ենք շառ ու փորձանքի մեջ եք մտնում։ Մի ընտրեք Նիկոլին։ 20-ին ասում ենք միակ ուժն ենք եղել, միակ, որ ասում ենք գնանք կոմպրոմիսների Ադրբեջանի հետ եռանախագահության խնդիրը լուծելու։ Այսինքն եռանախագահության կոմպրոմիսային Ղարաբաղի լուծումը միակ լուծումն էր եւ մենք ենք միակը, հենց այդ էլ կար, ասում ենք լուծենք, որ Հայաստանը չմտնի թոհուբոհի մեջ։ Մնացած բոլոր քաղաքական ուժերը, բոլոր, թող մեկը գա ինձ հերքի, ասում են Ղարաբաղի հարցը լուծված է։ Այսինքն մեր այդ բանը ճիշտ հաշվարկը, մարգարեական հաշվարկները կամ ճիշտ հաշվարկները, որ ասում ենք այսպես է լինելու։ Հիմա ժողովուրդը տեսնում է, եւ հիմա էլ ասում ենք ժողովուրդ, այս փորձանքից եթե չազատվենք, մենք դառնում ենք Ադրբեջան։ Այդքան ուրեմն ձայն չի բերելու, մտավորականն այդքան մարդ չկա մեր երկրում, այդքան դասախոս, IT-շնիկ, պատմաբան, ուսուցիչ, ես վստահ եմ կա, եւ մենք կհաղթարենք այդ ոչ միայն կհաղթարենք, այլ լուրջ թիմով կմտնենք։ Մենակ հիշեք, մենք 12 թվականին, 17 թվական պարլամենտում 5 հոգով դրի էինք անում իշխանություններին։ Բայց հիմա պետք չէ 5 հոգով հայտնվել պարլամենտում, հիմա պետք է վերցնել իշխանություն։ Մենք գնում ենք դրան, հիմա ժողովուրդը կքվեարկի։ Ընդ որում, եթե ես ավելի հեշտ տարբերակ եմ ասում, եկեք բոլոր ընդդիմադիրներով վերցնենք իշխանությունը, որևէ մեկի համար եթե ստա չի ստացվում։ Ժողովուրդը կքվեարկի։ Տեսնենք, ու ես ասում եմ, կա մի հատ պասիվ մասա, որը կգա, խնդրում եմ թող գան քվեարկության, եւ մի հատ մասա էլ որը գալու է քվեարկելու, դեռ չի ասում ինչա քվեարկել։ Պարոն Մանուկյան, մենք այդտեղ լուրջ հույսեր ունենք։ Իշխանություն վերցնելու համատեքստում ես շատ եմ լսել քաղաքական գնահատականներ, որ Արցախ հանձնած Հայաստանին տարածքային կորուստներ բերած Նիկոլ Փաշինյանը երբեք իշխանություն չի տա, որովհետեւ այդ իշխանությունը իր նաեւ անձնական անվտանգությունն է։ Պարավն էլ դժոխք չէր գնում, գիտեք պատմությունը։ Հետո իրա գնալով չի։ Ընդ որում իրա գնալը գիտեք երբ կհեշտանա, այ իրան կօգնեն դրանով։ Տարբերությունը ձայների շատ լինի։ Եթե ձայների տարբերությունը գումարային ընդդիմություն ասեմ եւ իշխանություն, եթե մոտ լինի, Նիկոլը իրան լկտի կպայի, վստահ եմ, ամեն քայլի կգնա։ Բայց եթե ընդդիմադիրների ձայնը բավականաչափ տարբեր լինի իշխողներից, այս դեպքում եւ իշխանությունն է կիսվում,
եւ ուժայիններն են խեղճանում եւ ոգևորում է հասարակությունը, մեզ անհրաժեշտ է դրա համար որպեսզի հեշտ գնա, անցումը հեշտ լինի իշխանապողության, շատ մարդ մասնակցել, անդիմադիրները մի քիչ սառնասիրտ լինեն, ամբիցիաներ չաշխատացնեն եւ ժողովուրդը այս դեպքում նաեւ բան կլինի, կոգևորվի, ինչու՞ ես համոզված եմ, ուզում են հասկանում եք, ժողովուրդը ուզում է փոփոխություն, այդ ակնհայտ է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Հարգելի հետևորդներ, հիշեցնեմ Արմաթ մեդիայի եթերում զրուցակիցս Արամ Մանուկյանն էր, կհանդիպենք վաղը։